Հատուկ քնչական ծառայությունում մարտի 1-ի գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետի նախկին տեղակալ Հովանես Թամամյանին։ Այս տեղեկությունն ազատությանը փոխանցեց քննությանը մոտ կանգնած մեր աղբյուրը, չհստակեցնելով թե որ հոդվածներով։ Ինքը Թամամյանն ազատության հետ զրույցում հերքեց այդ լուրը։ ՀԿՑ նախագահի մամուլի խոսնակն էլ փոխանցեց «չենք մեկնաբանում»։ Թամամյանը նախկինում դատապարտվել է սպանության և սպանության փորձի գործով քննության փաստերը խեղաթյուրելու, իրական հանցագործներին քրեական պատասխանատվությունից զերծ պահելու և հանցագործությունների իրական հանգամանքների բացահայտման ուղղված միջոցառումներ չձեռնարկելու համար։ Ավելի վաղ հատուկ քնչական ծառայությունը հայտարարություն էր տարածել, որ մարտի 1-ի գործով մեղադրանք է առաջադրվել նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանին, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, պաշտոնեական կեղծիքի և հանցագործությունը պարտակելու համար։ Խափանման միջոցը չհեռանալու մասին ստորագրությունն է։ Սարգսյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը թերահավատ է, թե դատախազությունն ու հատուկ քնչական ծառայությունն իզորու են մարտի 1-ի գործը ողջ ծավալով քննել ու բացահայտել։ Նրա կարծիքով նաև ինֆորմացիայի արտահոսքն է սասանում այդ վստահությունը։ Այդ նույն արտահոսքը տեղեկությունների գալիս է հաստատելու, որ դեռևս տարբեր ուժեր ներսում մարդիկ ունեն, ներսին մարդիկ ունեն, ովքեր որ իրենց փակ տեղեկատվություն են դրամադրում։ Սա նշանակում է նաև այդ ներսում եղած մարդիկ կարող են, օրինակ Վահագն Հարությունյանի նման ապացույցներ կեղծել, օրինակ կարող են անհրաժեշտ վկաներին բավարար չհարցակննել։ Նախորդ շաբաթ հատուկ քնչական ծառայության տարածած հաղորդագրությունում ասված է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչ Գևորգ Կոստանյանը և նախագահի օգնական 2008-ի հուլիսից ոստիկանության պետի տեղակալ արդեն հանգուցյալ Գևորգ Մհերյանը մի խումբ բարձրաստիճան ոստիկանների մասնակցությամբ պարտակել են մարտի 1-ի գործով առանձնապես ծանր հանցագործությունների հետքերը։ Ըստ այդ հաղորդագրության Գևորգ Կոստանյանն ու Գևորգ Մհերյանն այցելել են Ալիք Սարգսյանի աշխատասենյակը և ոստիկանության մի շարք բարձրաստիճան պաշտոնատար անձանց դրդել են հետին ամսաթվով կազմել տեղանքի հետազոտում իրականացնելու վերաբերյալ փաստաթղթեր, նպատակ ունենալով օրինական տեսք տալ մարտի 1-ի լուսադեմին ազատության հրապարակի նստացույցը ցրելուն, դրա մասնակիցներին բռնությամբ տարհանելուն ուղված գործողություններին։ Ըստ այս հաղորդագրության 2008-ի մարտի 1-ի դրությամբ Հայաստանի ոստիկանության պետ Հայկ Հարությունյանը, ոստիկանության պետի տեղակալ Ալեքսանդր Աֆյանը, ինչպես նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետ Հայկ Միլիտոնյանը, վերջինիս տեղակալ Հովանես Թամամյանը և ոստիկանության զորքերի մի խումբ ծառայողներ հետին ամսաթվով ստորագրել են կեղծ տեղեկություններ և գրառումներ պարունակող պաշտոնական փաստաթղթեր, որոնք տրամադրել են մարտի 1-2-ի դեպքերը ուսումնասիրող ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովին փորձագետների փաստահավաք խմբին։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության պետ Հայկ Միլիտոնյանը նույնպես հրաժարվեց հարցազրույցից, բայց հաստատեց, հարցաքննվել է, անդրադառնալով հետին թվով փաստաթուղթ ստորագրելու մասին հատուկ քնչական ծառայության հաղորդագրությանը, ասաց. «ՀԿՑ-եր գնացել մի փաստաթղթի պատճառով մեջբերում եմ. Մի հատ փաստաթուղթ էի հետո ստորագրել, մի հատ որոշում, ստից փաստաթուղթ, այդ փաստաթուղթը հետո ես լրացրել, թե այսօր ես լրացրել, ինչ տարբերություն, մեղադրանք կառաջադրվի, բայց չգիտեմ երբ», մեջբերման ավարտը։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը մտավախություն ունի, որ մարտի 1-ի գործով ցուցմունք տված վկաների անվտանգությունը պատշաճ չի ապահովվում, օրինակ բերելով նախկին ոստիկանապետի դեպքը, ում դին օրերս գլխի հրազենային վնասվածքով հայտնաբերվել էր իր առանձնատանը։ Որպես փաստաբանի նաև ինձ մոտենում են տարբեր մարդիկ, ովքեր տեղեկատվություն ունեն, օրինակ նույն մարտի 1-ով։ Ես հիմա չեմ կարող տալ իրենց անունները, որովհետև իրենք ինձ դիմել են որպես փաստաբանի։ Մարդիկ ասում են, որ տեղեկատվություն ունեն, բայց չեն ուզում հայտնել դա անգամ այսօր ՀԿՑ-ին, որովհետև վստահ չեն, որ Հայկ Հարությունյանի ճակատագրին չեն արժանանալու։ Հիմա այս մարդկանց անվտանգությունը ո՞նց պիտի ապահովենք։ Ու տեսեք ինչի անհանգստությունը, որովհետև ուտեչկա է լինում ինֆորմացիայի, որովհետև մարդիկ, ում պիտի մեղադրանք առաջադրվեն, հանկարծ կորում են Հայաստանից, բարձրաստիճան պաշտոնյաներ հանկարծ անհայտանում են, պարզվում, որ իրանք անձեռնմխելի են, ինչ-որ մի մասի համար, ինչ-որ շատ բան, կոմֆորտ պայմաններ է ապահովում և դա աչքաթողությամբ է արվում նաև դատախազության, հատուկ քնչական ծառայության։